Ղարաբաղի հարցի լուծումը Ղարաբաղի հարցի չլուծումն է։ Սա է եղել նախորդ իշխանությունների ամբողջ բանաձևը ու հենց այդ գորդյան հանգույցը։ Մեր տարբերակները չեն եղել, թե ում օգտին պետքա լուծվի խնդիրը, այլ եղել է տարբերակ լուծել կամ չլուծել խնդիրը։ Բայց ամենացավալին այն է, որ նրանք, ովքեր թվում է, թե մեր հետ են, իրենք էլ են մեր դեմ եղել։ Դրա նենգությունը այն է, որ հանդիսատեսին չեն ասել, որ սա թատրոն է։ Այո, պատկերավոր ասած, պետքա որոշենք մենք որ ուղղությամբ ենք գնում, էլի, ասենք մեր սահմանը հատում է պոտենցիալ փամփուշտը, թե բեռնատարը։ Գնացեք Բայրակթարի տակ PR արեք, ինչ ա նշանակում PR-ի համար։ Մի րոպե, ստոպ։ Ոնց որ թե աշխարհում մենակ մենք չենք, ու դա լավ նորություն է։ Չես կարող մարդուն բացատրել, հասկացնել մի բան, ինչ չհասկանալու համար ինքը աշխատավարձ է ստանում։ Փաստորեն, Ղարաբաղի առաջին պատերազմում տարած հաղթանակի ավարը Հայաստանն էր։ Ոնց ես քո շահը քո շահի հետ փոխանակում, ասենք սահմաններ չենք բացի, մինչև գերիներին չվերադարձնեք։ Ասենք, էй, ոչ կբացենք, ոչ կվերադարձնենք։ Քոչարյանը իրանք վարել են մի օդանավ, որում իրանք կատապուլտի, իրանց կատապուլտը եղել է, իրանք ունեցել են կատապուլտ։ Հայ խաղաղությունը հաստատված է։ Քարից հաց քամելու ժամանակը ավարտվում է եւ սկսվում է խաղաղությունից փող քամելու ժամանակը։